Երեխեք, ես նոր խոսում էի Թագուհու հետ, խոսում էի ու ասում էի, որ ես չեմ կարող այս դեպքը ուղղակի առանձնացնել, այլ ես նայում եմ ընդհանուր այս ժամանակահատվածում տեղի ունեցած դեպքերի շրջանակում, այն ինչ որ տեղի ունենում մամուլի նկատմամբ, մամուլի շուրջ, մամուլի աշխատողների նկատմամբ, այդպես աղաղակող դեպքերից կարող ենք հիշել Երևան ԹԴ-ում ուզարկությունը, աշխատանքի խափանումը և ամիսներ շարունակ, որ չէր վերադարձվում տեխնիկան, դրանց հետո եղավ նման դեպք Հայելին, կարող ենք ասել, Հայելի դեպքը կարող ենք հիշել, հիշատակել հիմա ժողովրդ օրաթերթինը, չեմ կարող ասել ինչով է պայմանավորված, որովհետև բոլոր այդ երեք դեպքերի պարագայում էլ մենք վերջնական պատասխան տեղեկատվություն չունեցանք, ասենք օրինակ ինչ հայտնաբերեցին համակարգիչներում Երևան ԹԴ-ի, ինչ էին ուզում հասկացնել Հայելուն, հա, Հայելու աշխատակազմին, և չգիտեմ ինչպես կզարգանան դեպքերը այս պարագայում։ Հիմա որևէ բան Պաստորեն Թագուհին էլ ասաց, չեն կարող ասել, առանձին նյութով է պայմանավորված, թե սա զգուշացում է, բայց նորից եմ ասում, ես սա դիտարկում եմ այն ամբողջ գործողությունների շրջանակում, այն ամբողջ կոչերի, հայտարարությունների, որ արվում են մամուլի շուրջ, մամուլի մասին, մամուլի աշխատողների հասցեին, սևեր սպիտակներ, մերոնքական, ձերոնքական, ֆեյք, չգիտեմ, իրական և այլն, այս բոլոր որակավորումներով, բոլոր այն կոչերով բարձրաստիճան պաշտոնյաների, չթվարկեմ, դուք ինքներդ գիտեք, վարչապետից սկսած, որ դասեր են տալիս, հաթաթաներ են տալիս մամուլին, և որը անդրադառնում է մամուլի աշխատողի աշխատանքի վրա, բոլոր առումներով է անդրադառնում, և պատասխանատվության առումով, և հոգեբանական առումով այդ աշխատանքի վրա անդրադառնում է, և նման դեպքեր կարող են շատանալ, հիմա ես չգիտեմ սրանով ինչ են ուզեցել հասկացնեն, վախեցնել, ինչ են փնտրել, ովքեր են և այլն, չեմ կարող ասել, գործի քննությունը ցույց կտա, հույս ունեմ, որ կբացահայտվի, և մամուլի աշխատողները չորի մաստով կձգվեն ու կհասկանան, որ մեկի դեմ, եթե կատարվում է, մի լրագրողի դեմ, մի լրատվամիջոցի դեմ, դա նշանակում է, որ ուղված է ամբողջ դաշտին, և բոլորս պետք է զգոն լինենք, և նաև, երբ որ ես ասում եմ այդ կոչերը, այդ հարձակումները թվարկում եմ, ես նաև հիշում եմ, թե այն ամբողջ օրենսդրական նախաձեռնությունները, որոնք բերվում են ազգային ժողով կամ դաշտ են նետվում, որ ես պետք է փոխենք, ես օրենքը ու չես հասկանում ինչու, ես առավելությունը, ես չգիտեմ կրճատենք, ես ամբողջը տեղավորվում է մամուլի դեմ մինչ օրս հեղափոխություն իշխանափոխությունից հետո տեղի ունեցող գործողությունների շրջանակում։ Դեկին զերանախնդիրն այն է, որ իշխանական պատգամավորի նախկին դրաստանությոցի վրա է հարցակում ու տեղի ունեցող։ Ես չէտպես չեմ դիտարկում։ Հիմա վաղը կամ նախկինում, եթե օրինակ Վարդան Օսկանյանին պատկանող լրատվամիջոցի դեմ ինչ-որ բաներ արվում կամ լրագրողին հետ կապված մի բաներ տեղի ունենում, ինչ է, չէինք արձագանքում, Հանրային հեռուստաընկերության լրագրողի աշխատանքի վերականգնման հետ կապված դատավարությանը չէինք հետևում, ես չեմ նայում, ով որտեղ է աշխատում, իշխանական կամ ոչ իշխանական լրատվամիջոցին, ես որպես ընթերցող կարող եմ իմ հետևություններն անել, ընտրել այս կամ այն լրատվամիջոցը, բայց ինձ համար լրատվամիջոցը լրատվամիջոց է, լրագրողը լրագրող է, անկախ այն հանգամանքից, թե որ լրատվամիջոցում է աշխատում, այդ բաժանումները իրենք են արել, մենք համախմբում ենք մասնագիտության շուրջ, մասնագիտական բարեխղճության շուրջ, սա է ինձ համար կարևորը։ Կարծում եք ինչու է պայմանավորված, որ հեղափոխությունից հետո ձեր նշած դեպքերը տեղի ունեցան, սակայն այն ու ամենայնիվ դրանցից և ոչ մեկը չբացահայտվեց։ Ինչու չբացահայտվեց, որովհետև ես համարում եմ, որ այդ ամեն ինչը խրախուսվում է իշխանությունների կողմից, միգուցե ինչ-որ մարդիկ փորձում են լավամարդ լինել, միգուցե այսպես իրենց նվիրվածությունը դրանով ապացուցել իշխանությունների, ինչ գիտեմ, ինչ են ուզում անել, չեմ իմանում դրանով, բայց կոնկրետ Հայելիի դեպքում ես Հայելիին եմ վերագրում, բայց որևէ իշխանություն Հայաստանում
անկախացումից ի վեր, իսկ ես այն լրագրողներից եմ, որ աշխատել է այդ 90-ականներին նաև, որևէ իշխանություն, եւ Լևոն Տեր-Պետրոսյանի օրոք, եւ Ռոբերտ Քոչարյանի, եւ Սերժ Սարգսյանի, եւ Նիկոլ Փաշինյանի հիմա, նրանք բոլորը ցանկանում են վերահսկել մամուլը։ Ամեն մեկը իր ձևով։ Այստեղ ուղղակի խնդիրն այն է, որ մեր գործընկերը, որը ժամանակին դատապարտում էր այդ ամենը, ընդվորում շատ սուր էր դատապարտում, կոշտ հայտարություններ էր անում, հիմա նույն բաները տեղի ունենում այսօր իր իշխանության ժամանակ։ Ենթադրում եք, որ օրինակ վարչապետ Նիկոլ Փաշինյանն է ասել, որ գնացեք, չգիտեմ, մտեք։ Իհարկե ոչ, ես տենց բան ասեցի, ոնց կարող եմ ես հոհիվանդ չեմ նման բան մտածել։ Դա ասացիք, որ որևէ ձևով չի բացահայտվում։ Ես ասացի, այն մտնոլորտը, այն վերաբերմունքը, որ կա մամուլի նկատմամբ, մամուլի աշխատողի նկատմամբ, առհասարակ լրատվամիջոցների նկատմամբ, դա հող է նախապատրաստում նման բանի, թե հիմա ինչի են անում, ուզում են լավամարդ դառնան կամ ինչ-որ բան անեն։ Հիմա Երևան ԹԴ-ի դեպքն էլ կներեք, կոնկրետ գործողություններ էին, ուզում եք ասեք, թե իշխանությունները, նույն Նիկոլ Փաշինյանը տեղյակ չէր, ինչ է նշանակում լրատվամիջոցից համակարգիչ տանել ու խափանել աշխատանք ու չմեկնաբանել, ինչ էին փնտրում, մինչ օրս։ Տեղյակ էր նախապես, թե դեպքը տեղ ունենալուց հետո էր տեղեկացել։ Երկու դեպքում էլ նույնն է։ Նույնն է։ Այո։ Ինչու՞։ Որովհետև տեղյակ էր։ Եթե տեղյակ էր, ապա տեղյակ եղել նաև դեպքից հետո։ Չէ, դուք ասում եք, եթե օրինակ երկու դեպքում էլ տեղյակ էր, նախապես տեղեկանալ այլ բան է ելնում։ Այո, նախապես տեղյակ էր։ Ինչ օրինակ, ինչու եք այդպես կարծում։ Հրահանգ է տվել, որ գնացողում իրականացնեն, ինչ օրինակ, ո՞նց եք հիմնականում։ Իրենք կհարցնեք, ինչպես է դա արել։ Ես իր փոխարեն չպատասխանեմ։ Բայց ունեք օրինակ հիմքեր այդպես կարծելու, այո։ Իհարկե, ես լրագրող եմ։